Այս հաղորդաշարը հովանավորվում է Ջոյս Մայերի ծառայության ընկերների և գործընկերների կողմից։ Ես Ջոյս Մայերն եմ և հավատում եմ, որ Աստված կարող է բժշկել ձեր բոլոր ցավերը։ Այս շաբաթվա վերջ ես կտամ 3 շարքից բաղկացած ուղերձ՝ լարվածությունը կամ սթրեսը հաղթահարելու համար։ Այս երեկո կլինի առաջին ծառայությունը, վաղը երկրորդ, սակայն ուղերձները տարբեր կլինեն։ Համոզված եմ, որ ձեզնից հավանաբար ոչ բոլորը կարիք ունեն այս շաբաթավերջին մասնակցելու լարվածության կամ սթրեսի մասին փոքրիկ սեմինարի, ինչպես որ կարիք չունեք լսելու ուսմունք անհանգստության մասին, սակայն ես սիրով հրավիրում եմ բոլորին։ Ես միշտ պետք է փորձվեմ այն բանում, ինչ սովորեցնում եմ։ Մենք եկանք այստեղ և իմ հյուրանոցային սենյակն ուրիշի էին տվել, միթե դա հրաշալի չէ։ Եկեղեցին նախապես վճարել էր դրա համար, նույնիսկ վճարել էր անցյալ գիշերվա համար, երբ ես դեռ չէի ժամանել, պարզապես համոզված լինելու համար, որ այն չէին զբաղեցնի։ Ես չգիտեմ, թե ով ինչ էր շփոթել, բայց մեզ ասացին, որ մաքրում են սենյակը, այնուհետև մենեջերը պետք է գա և ստուգի այն։ Հետո ասացին, որ մարդիկ, որոնք մնացել են այնտեղ, դեռ չեն ազատել սենյակը։ Այսպիսով մենք հասանք այստեղ և հայտնվեցինք 4 մեկ տեղանոց սենյակներում։ Ես Մայքի և Փենիի սենյակում էի, Դեյվը մեկ ուրիշի սենյակում էր, մեկ ուրիշը մեկ ուրիշի սենյակում էր, և միայն Տերը գիտի, թե որտեղ կլինենք, երբ այս երեկո վերադառնանք, բայց մենք հավատում ենք, որ կկարողանանք քնել։ Ինչ-որ ժամանակ Դեյվը այն սենյակում էր, որտեղ ես պետք է ուսումնասիրեի խոսքը, աղոթեի և առանձնանայի Աստծո հետ։ Նա հեռախոսով բեյսբոլ էր խաղում, ես ասացի. «Շնորհակալություն Հիսուս» ու լսեցի առաջին հարվածը։ Ես ասացի, այսպես չի լինի, դու մեկ ուրիշ տեղ պետք է գնաս։ Ինչևէ, ես որակավորված եմ այս թեման սովորեցնելու համար։ Շատ լավ, թույլ տվեք սկսել հետևյալ հարցով. երբևէ դժգոհում եք այն ամենից, ինչ ստիպված եք անել։ Մշտապես, այն շատ հստակ է։ Շատ լավ, մեկ անգամ ես դժգոհում էի Աստծուն այն ամենից, ինչ ստիպված էի անել, ոչ մեկի չեն կարող ակնկալել այսքանը, չգիտեմ, թե ինչպես ես դու մտածում, որ ինչ-որ մեկը կարող է անել այսքան բան։ Տերը խոսեց ինձ հետ, դու ես կազմել քո գրաֆիկը, եթե չես հավանում, փոխիր այն։ Այնպես որ մենք կսկսենք դրանից։ Դու ես ասել այո այն ամենին, ինչ անում ես։ Մենք ստիպված ենք անել որոշ բաներ, բայց եթե ուզում ենք ազնիվ լինել, պետք է ընդունենք, որ կան շատ բաներ, որոնք հարկ չկա անելու։ Մենք անում ենք դա, բայց չենք անում ճիշտ նպատակով։ Մենք անում ենք դա, որովհետև չենք ուզում, որ ինչ-որ մեկը զայրանա մեզ վրա։ Մենք անում ենք դա, որովհետև չենք ուզում, որ բոլորը գնան և իմանան, թե ինչ է տեղի ունենում։ Ամեն։ Մենք անում ենք դա, որովհետև միշտ արել ենք։ Նույնիսկ չգիտենք, թե ինչու ենք շարունակում անել։ Մենք ասում ենք, չգիտեմ, պարզապես անում եմ։ Եթե ինչ-որ մեկը գնա տուն և կազմի այն ամենի ցանկը, ինչ անում է, այնուհետև ինքն իրեն հարցնի, թե դրանցից որոնք են պտուղ բերում իր կյանքում, ապա կտեսնի, որ շատ բաներ պտուղ չեն բերում։ Եվ եթե հանի դրանք ցանկից, բավականաչափ ժամանակ կխնայի։ Դուք նայում եք ինձ և մտածում, այդքան հեշտ չի կարող լինել։ Այսպիսով, լարվածությունը կամ սթրեսը դարի հիվանդությունն է։ Այն միլիարդավոր դոլարների եկամտի աղբյուր է, որը ստանում են խորհրդատվության, դեղորայքի, գրքերի, սթրեսի կառավարման սեմինարների և այլնի միջոցով։ Սթրեսը ավելի շատ գումար է բերում, քան որևէ այլ բան։ Ուզում եմ հենց սկզբից ասել, և դուք կարող եք հիշել սա, Աստված միշտ կտա ձեզ այնքան անելիք, որ կարողանաք անել դա խաղաղությամբ։ Այնպես որ հիշեք սա։ Եթե այն, ինչ անում եք, գողանում է ձեր խաղաղությունը, ուրեմն դա Աստված չի տալիս։ Ես գիտեմ, թե ինչի մասին եմ խոսում, որովհետև ես գրեթե սպանում էի ինքս ինձ, փորձելով անել այն,
Ինչ իմ կարծիքով Աստված ցանկանում էր, որ անեի։ Ես պարզեցի, որ այդ ամենն անում էի շատ պատճառներով, սակայն իրականում չկար պատճառ որոշ բաներ անելու համար։ Մեր շուրջը ամենուրեք լարվածություն է։ Ես աղոթում էի, որ լարվածությունը հեռանար, խնդիրները վերանային։ Վերջապես հասկացա, որ աշխարհը փոխվելու է, բայց հավանաբար ավելի լավը չի դառնա, այն ավելի կվատանա։ Ես չեմ ասում դա որպես բացասական պնդում, այն ամենը, ինչ պետք է անել, նայելն է ու տեսնելը, թե ինչ է կատարվում, եւ 1 կամ 2 տարուց մենք ստիպված գործ կունենանք ավելի շատ բաների հետ, քան հիմա։ Ուստի, եթե ինչ-որ բան պետք է փոխվի, ապա առաջին հերթին մենք պետք է փոխվենք։ Մենք պետք է սովորենք, թե ինչպես վարվենք այլ կերպ։ Լավ։ Հովհաննեսի 14:27-ում Հիսուսն ասաց. «Եվ ես կմեջբերեմ ընդլայնված Աստվածաշնչից։ Իմ խաղաղությունն եմ թողնում ձեզ։ Ոչ թե ինչպես աշխարհն է տալիս, այլ ես տալիս ու կտակում եմ ձեզ իմ հատուկ խաղաղությունը։ Այնպես որ վերջ տվեք վրդովվելուց եւ անհանգստանալուց, եւ թույլ մի տվեք, որ վախենաք եւ երկչոտեք»։ Սա երկկողմանի է։ Իրականում անկեղծ ասած, մենք նույնիսկ կարիք չունենք աղոթելու խաղաղության համար։ Այն ինչ կարիք ունենք անելու, խաղաղությունն ընդունելն է, որ Աստված արդեն տվել է մեզ։ Իրականում Հիսուսն արդեն ամեն բան արել է, որպեսզի մենք ունենանք խաղաղ, պտղաբեր, հրաշալի կյանք։ Մենք ընդհանրապես պետք է կարդանք գիրքը եւ կատարենք այն, ինչ այնտեղ գրված է։ Դու ասում ես, ես չեմ կարողանում չվրդովվել։ Իրականում դա ճիշտ չէ, դու կարող ես։ Քանիսն են զգում, որ սկսում են վրդովվել։ Այն կարծես սկսվում է այստեղից ու բարձրանում։ Զգում եք, երբ այն սկսվում է։ Շատ լավ։ Ձեզ անհրաժեշտ է դադարեցնել այն, նախքան կհասնի ձեր շուրթերին։ Որովհետև հենց սկսում եք խոսել, ավելի եք վրդովում։ Այնուհետև հավանաբար կվրդովեցնեք ինչ-որ մեկին եւ նա ավելի կվրդովեցնի ձեզ։ Ես սովորել եմ, թե ինչպես զգայուն լինեմ իմ ու Դեյվի միջև խոսակցությանը, երբ այն սկսում է ընթանալ սխալ ուղղությամբ։ Եվ ես այնքան ծարավ եմ խաղաղության, որ պատրաստ եմ հարկ եղած դեպքում պարզապես լռել։ Դա ինչ է, ինչ պատրաստ էի անել նախկինում, ոչ, ես ասելու եմ վերջին խոսքը եւ ապացուցելու եմ, որ նա սխալ է, իսկ ես ճիշտ։ Բայց գիտեք, ճիշտ լինելը չափազանց գերագնահատված է։ Դա հպարտության ցուցանիշ է։ Ըստ էության, կոնֆլիկտը առաջանում է հպարտությունից, այսպես է ասում Աստվածաշունչը։ Չի կարող լինել կոնֆլիկտ, եթե չկա հպարտություն։ Ուստի, եթե ուզում եք խաղաղություն ունենալ, պետք է ցանկանաք դա այնքան ուժգին, որ պատրաստ լինեք ինքներդ փոխվելու։ Ոչ թե ցանկանաք, որ մյուսները փոխվեն կամ հանգամանքները փոխվեն, այլ խնդրեք Աստծուն ցույց տալ, թե ինչպես դուք կարող եք փոխվել։ Չգիտեմ պատրաստ եք դա անելու, բայց եթե պատրաստ չեք, կարող եք եւս 1 տարի թշվառ լինել եւ ես կվերադառնամ հաջորդ տարի ու նույն ուղերձը կտամ ձեզ։ Որոշ բաներ հաղթահարելու համար չկան շատ ուղիներ։ Այս հարցում դուք ունեք երկու ընտրություն, մենք կարող ենք շարունակել լարվածության մեջ մնալ այնքան, մինչև որ տապալվենք։ Կամ կարող ենք սովորել չտրվել դրա ազդեցությանը, թույլ չտալով, որ այն թափանցի մեր մեջ։ Շատ բաներ, որ շրջապատում են մեզ, չեն փոխվելու։ Բայց մենք կարող ենք սովորել թույլ չտալ, որ դրանք թափանցեն մեր մեջ։ Հիշում եմ, երբ երեխաներս փոքր էին, այսպես կոչված զայրույթի նոպաներ էի ունենում։ Մենք ունեինք 4 երեխա։ Նրանց հետ նստում էինք ճաշի սեղանի շուրջ, եւ չգիտես ինչպես, ամեն երեկո ինչ-որ մեկը թափում էր իր ըմպելիքը։ Սեղաններն այն ժամանակ այնպիսին չէին, ինչպիսին հիմա են։ Յուրաքանչյուր սեղան մեջտեղում ուներ ճեղքվածք, որպեսզի կարողանայիր բաժանել երկու մասի
եւ մեջտեղում փեղկ դնել։ Մեծ հնարք էր պետք, որ կարողանայիր այնպես անել, որ հեղուկը չհասներ ճեղքին։ Որովհետև երկար ժամանակ դու սեղանը չէիր բացել եւ այնտեղ ինչ-որ բաներ էին հավաքվել։ Եվ երբ հեղուկը հասնում էր ճեղքին, հատկապես եթե այն կաթ էր կամ թթվելու ենթակա ինչ-որ բան, դու չունեիր ընտրություն։ Բացի նրանից, որ երբ ընթրիքը ավարտվեր, բացեիր սեղանը եւ քերեիր ու մաքրեիր այն ամենը, ինչ կար այնտեղ։ Այնպես որ ես իսկապես զայրանում էի, երբ երեխաները հեղուկ էին թափում, այն անցնում էր ափսեների տակով, հասնում ճեղքին, ապա իջնում սեղանի ոտքերով։ Իսկ ես սեղանի տակ ճչում էի ու բղավում. անհնար է այս տանը խաղաղությամբ ընթրիք անել։ Ես չեմ հասկանում, ես զայրանում եմ։ Գիտեք, իրականում ես էի, որ գողանում էի խաղաղությունը։ Մի անգամ ես կրկին մի փոքր բռնկվել էի, երբ տերը խոսեց սրտիս, նա ասաց. գիտես Ջոյս, անկախ նրանից, թե որքան ես բղավում ու ճչում, այդ հեղուկը սեղանի ոտքերով հետ չի գնա ու չի լցվի նրանց բաժակների մեջ։ Նա պարզապես ասաց. դու պետք է սովորես ընթանալ հոսանքի հետ։ Երբեմն ինչ-որ բան է տեղի ունենում։ Իրականում ես ոչինչ չէի կարող անել հյուրանոցի իրավիճակի առումով, մենք փորձեցինք, հավատացեք, փորձեցինք։ Նրանք ասացին. մեզ մոտ հյուր է եկել մեր դեսպաններից մեկը։ Ենթադրում եմ, որ նա բարձր վարկանիշ ունի, նա հաճախ է մնում այդ հյուրանոցում։ Եվ մենք չէինք կարող ասել, որ նա հեռանար։ Ես մտածեցի, դուք կարող եք հյուրընկալել մեկ այլ դեսպանի, եթե ինձ հետ ճիշտ վարվեիք։ Բայց ես հանձնեցի քննությունը, ոչ փայլուն, բայց հանձնեցի։ Եվ ես նույնիսկ վարվեցի քրիստոնյայի պես։ Պատկերացրեք։ Միշտ չէ, որ մենք վարվում ենք քրիստոնյայի պես նման իրավիճակներում։ Ավելի լավ է հանեք ձեր պարանոցի խաչը եւ մեքենայի քրիստոնեական կպչուն պիտակը, նախքան որևէ մեկը կիմանա, որ քրիստոնյա եք։ Անցավ 40 տարի։ Զարմանալի է, թե ինչ է ժամանակն անում մեզ հետ։ 40 տարի անց, մի քանի շաբաթ առաջ ես արթնացա շատ վաղ։ Հավանաբար, առավոտյան ժամը 5-ին։ Որպեսզի ժամանակ անցկացնեի Հիսուսի հետ, նախքան կսկսվեր օրվա աղմուկը, օրը շատ ավելի լավ է անցնում, երբ ժամանակ եմ անցկացնում Աստծո հետ։ Ամեն առավոտ ես սուրճ եմ պատրաստում։ Ունեմ իմ բաժակը, որի մեջ լցնում եմ սուրճը։ Այդ առավոտ սուրճ պատրաստեցի, լցրեցի բաժակիս մեջ, սուրճը պատված էր փրփուրով։ Ամեն բան հրաշալի էր։ Չգիտեմ ինչպես բաժակը ձեռքիցս ընկավ, դիպավ մարմարե սեղանին, փշրվեց, սուրճը թափվեց, ապակին փշրվեց ու կտորներն այս ու այն կողմ ընկան։ Անկեղծ ասած, կարող եմ ասել, որ ոչինչ չզգացի։ Պարզապես նայեցի ու ասացի. լավ, կարծում եմ պիտի մաքրեմ այս ամենը։ Ես երկար ճանապարհ եմ անցել։ Սեղանի տակ մտնելուց եւ զայրույթի պորտկումներ ունենալուց մինչև այսօր։ Այնպես որ եթե կառչեք Աստծուց եւ խոսքից, ինչպես գրված է Կորինթացիների 2-րդ թղթի 3:18-ում, եթե հայացքներս ուղղենք նրա խոսքին, կփոխվենք կամ կկերպարանափոխվենք նրա պատկերի պես փառքից դեպի փառք։ Եթե դուք դեռ չեք անցել ամբողջ ճանապարհը, մի վրդովվեք, պարզապես շարունակեք աճել։ Այդքանը Աստված չի զայրանում, եթե դուք չեք հասել, նա պարզապես ցանկանում է, որ շարունակեք ձեր ընթացքը եւ շարունակեք աճել։ Ամեն։ Շատ լավ։ Հիսուսը շրջապատված էր լարված իրավիճակներով։ Մերժված էր ընտանիքից եւ ընկերներից։ Մեղադրվում էր չար լինելու համար։ Նրա աշակերտները շտկվելու կարիք ունեին։ Նրանք իսկապես հասուն չէին։ Նրանք վիճում էին, թե ով է ամենամեծը։ Դուք մտածում եք, որ Հիսուսն ընտրեց նրանց։
Նա աղոթեց ամբողջ գիշեր, նա պատահաբար չընտրեց նրանց, նա աղոթեց ամբողջ գիշեր։ Այնուհետև ընտրեց նրանց, գուցե դա նրա համար էր, որ հուսադրեր մեզ, չգիտեմ։ Նա ուսուցանում էր նրանց ավետարանը ամբողջ աշխարհին հասցնելու համար։ Անշուշտ երբեմն նա հուսահատվում էր նրանց վարքագծից։ Մեծ բազմություններ էին հետևում նրան ամենուրեք, եւ բոլորն էլ ինչ-որ բան էին ուզում։ Երբևէ լարվածություն զգում եք այն պատճառով, որ յուրաքանչյուրը, ով մոտենում է ձեզ, կարծես ինչ-որ բան է ուզում։ Ոչ ոք, ես միակն եմ, որ այդպես եմ զգում։ Մեկ անգամ ես չէի ցանկանում, որ ինձ ճանաչեին։ Ես հանրախանութում էի։ Մարդիկ շարունակ մոտենում էին ինձ ու ասում, կարող ենք լուսանկարվել։ Ես սկսեցի դժգոհել, ու Աստված ասաց, լավ, եթե կուզես, կարող եմ այնպես անել, որ ոչ ոք չճանաչի քեզ։ Ես ասացի, օ, ոչինչ, ներողություն, ներողություն։ Այն ամենը, ինչ ստանում եք, արտոնություն է։ Բայց դրան կցվում է նաև պատասխանատվություն։ Դուք ձեռք եք բերում մեքենա, պետք է վճարեք այդ մեքենայի համար։ Դուք ձեռք եք բերում ավելի մեծ տուն, պետք է վճարեք ավելի մեծ տան համար, դուք պետք է ավելի շատ ծախսեք այդ տունը մաքրելու համար։ Գուցե ավելի հեռու եք գնում եւ գտնում մաքրման ծառայություն, որին պետք է վճարեք տունը մաքրելու համար։ Այնուհետև ձեզ դուր չի գալիս այդ ծառայությունը, չեք հավանում, թե ինչպես է այն մաքրում տունը։ Այնպես որ միշտ կա ինչ-որ բան, որի հետ ստիպված եք գործ ունենալ։ Ես մի շուն ունեի, որին խնամել եմ 12 տարի, ես սիրում էի նրան, նրա անունը Դաչիս էր։ Նա այնքան հիասքանչ էր, երբ նա ձագ էր, մեր տանն աշխատող մարդիկ վարժեցնում էին նրան, ես չեմ վարժեցրել, ես շատ էի բացակայում։ Գիտեք, շները շատ ավելի լավն են, երբ վարժեցված են, երբ չեն կրծում ձեր կահույքը, չեն կեղտոտում հատակին եւ այլն։ Մենք պահեցինք նրան 12 տարի։ Նա այդքան ապրեց։ Ես մեկ ուրիշ շուն ուզեցի։ Եվ գնեցի նոր շուն, բայց այս մեկը կիսով չափ սատանա էր։ Ամենասիրուն շունը, որ երբևէ տեսել եք, եւ էժան չէր։ Նույնիսկ վարժեցնողն ասաց, այս շունը վարժեցման ենթակա չէ։ Հնարավոր չէ վարժեցնել։ Ես տվեցի նրան վարժեցնողին, նա տվեց իր որդուն, նա էլ չկարողացավ պահել եւ տվեց մեկ ուրիշի։ Շունն անցավ շատերի ձեռքի տակով, չգիտեմ թե որտեղ է այն հիմա։ Ես վճռական մարդ եմ։ Արդեն գնել եւ նվիրել եմ 4 շուն։ Դաչիսից հետո։ Մի անգամ դուստրս ասաց եւ նա մի անգամ այն ճիշտ էր, դու շուն ես ուզում, բայց չես ուզում աշխատել։ Երեկ ես ասացի, ես մտածում եմ, որ պատրաստ եմ մեկ այլ շուն ունենալու։ Ես արդեն գտել եմ մեկին, ով ուզում է հաջորդ շանը։ Նա արդեն ասել է, որ հաջորդ շանը նա կվերցնի։ Ես ասացի, ես ավելի լավ գաղափար ունեմ, 1 կամ 2 օրով մի շուն փող կառնեմ, հետո կազատվեմ նրանից ու կխնայեմ ամբողջ գումարը եւ զերծ կմնամ մեկ այլ շուն ձեռք բերելու եւ այն նվիրելու ծանր կացությունից։ Այնպես որ պարզապես հիշեք, երբ ձեռք եք բերում ինչ-որ բան, որպես արտոնություն, միշտ կա դրա մյուս կողմը։ Բոլորդ ինձ եք նայում այնպես, կարծես ուզում եք ասել, բայց ես ուզում եմ այս ինչ բանը։ Հիշեք, միշտ կա դրա մյուս կողմը։ Ամեն։ Լարվածության կամ սթրեսի պատճառները, ես նշել եմ 16 պատճառ։ Ես կարող եմ շարունակել, բայց կփորձեմ մանրամասն չխոսել բոլոր կետերի մասին, մենք արագ կանդրադառնանք դրանց։ Անհանգստություն եւ շտապողականություն։ Շտապողականություն։ Գիտեք, շտապողականությունը ոչ միայն արտաքին է, այլև ներքին։ Պարզապես ձեր գլխում մեկ միտքը սրընթաց հաջորդում է մյուսին, միտք մտքի հետևից, միտք մտքի հետևից։ Եվ դուք փորձում եք հասկանալ այդ ամենը։ Չափից շատ աշխատանք
Անբավարար հանգիստ, անբավարար վայելք եւ անբավարար ծիծաղ։ Մենք պետք է ծիծաղենք։ Աստված տվել է մեզ ծիծաղ։ Եվ Աստվածաշունչն ասում է՝ ուրախ սիրտը ինչպես դեղ է։ Իսկապես ճիշտ է։ Մի անգամ ես գլխացավ ունեի եւ ինչ որ ծիծաղելի բան պատահեց ու ես այնպես լիաթոք ծիծաղեցի, որ վերջում գլխացավն անցավ։ Իսկապես այն նման է դեղորայքի, թուլացնում է լարվածությունը։ Ծիծաղը լարվածությունը թուլացնող լավագույն միջոցն է։ Մարդկանց հաճեցնելը լարվածություն է առաջացնում։ Բարկությունը եւ չներումը հավանաբար առաջինն են այս ցանկում։ Եկեղեցում հավանաբար ավելի շատ մարդիկ կան, որոնք բարկացած են ինչ-որ մեկի վրա, քան նրանք, ովքեր բարկացած չեն։ Չներումը այն բաներից մեկն է, որից Աստված իր խոսքում բազմիցս զգուշացնում է զերծ մնալ, մինչդեռ այնքան շատ մարդիկ կան, որոնք չեն ներում ինչ-որ մեկին, ասելով դուք պարզապես չեք հասկանում, թե ինչ է նա արել։ Անկեղծ ասած, դա նշանակություն չունի, Աստված ասում է, որ ներես մարդկանց ոչ թե նրանց, այլ քեզ համար։ Նրանք գուցե արժանի չեն քո ներմանը, բայց դու արժանի ես խաղաղության։ Ամեն։ Եվ ոչ միայն դա, Աստված երբեք չի ասում, որ անես այն, ինչ չես կարող անել։ Դու կարող ես հանել այդ գաղափարը քո մտքից, Աստված երբեք չի ասի քեզ անելու այն, ինչը չես կարող անել։ Եթե խոսքն ասում է, որ անես դա, դու կարող ես անել, եթե կամենաս։ Մեղքի զգացում։ Դա վատ պատճառ է։ Թաքնված մեղք։ Վատ սննդակարգ։ Երեկ ես ինչ-որ բան որոշեցի։ Ես հոգնած էի։ Վերջերս ավելի շատ եմ աշխատում, քան կցանկանայի։ Ես իսկապես հոգնած էի, գիտեք, երբեմն երբ իսկապես հոգնած եք, ուզում եք անել այն, ինչ չպիտի անեք։ Ինչ որ մեկը երբևէ նկատել է դա։ Այսպիսով ես որոշեցի անուշեղեն ուտել եւ ցանկանում էի շատ ուտել։ Որպեսզի պահպանեմ իմ քաշը, բավականին խիստ պետք է լինեմ ինքս իմ նկատմամբ։ Ես որոշեցի, որ կուտեմ անուշեղեն եւ չեմ ուտի այլ կերակուր։ Դեյվ, ես չասացի քեզ, որովհետև գիտեի, որ քեզ դուր չէր գա։ Այսպիսով ես վերցրի մի թխվածքաբլիթ, վրան ջնարակ լցրի ու կերա։ Մի քիչ պաղպաղակ կար, այն փոքրիկ ամանով էր, բայց վրան շոկոլադե թանձրուկ լցրի։ Ես կերա այդ անուշեղենը եւ որևէ այլ կերակուր չկերա, բայց այնպես նյարդայնացա։ Դրա պատճառը շաքարավազն էր, դրանից հետո ես սարսափելի էի զգում։ Որքան շատ մարդիկ են մշտապես լարված, քանի որ սխալ սննդակարգ ունեն։ Նրանք ուտում են անորակ, ոչ ճիշտ սնունդ, ոչ թե ժամանակ առ ժամանակ, այլ ամեն օր։ Դուք լավ եկեղեցի ունեք, դուք խնդիր չունեք որևէ բանի հետ։ Ես երբեք չեմ տեսել այնքան շատ անմեղ մարդկանց, որքան այս խումբն է։ Նրանք ինձ են նայում այսպիսի անմեղ հայացքով։ Ձեզնից քանիսը բավականաչափ չի քնում։ Գիտեք, ես ունեմ պատասխան ձեզ համար։ Գիշերը գնացեք քնելու։ Սա բարձրագույն մաթեմատիկա չէ։ Քանիսը բավականաչափ ջուր չի խմում։ Ջուր խմեք։ Գիտեք, մենք փնտրում ենք բարդ պատասխաններ մեր կարծիքով այս բարդ հարցերի համար, եւ անկեղծ ասած, իրականում ամեն բան այնքան էլ բարդ չէ։ Հուսով ենք, որ վայելեցիք այսօրվա հաղորդումը։ Խնդրում ենք կապ հաստատել մեզ հետ կամ այցելել joycemeyer.org կայք ձեր աղոթքի խնդրանքները փոխանցելու կամ մեզ հետ համագործակցելու համար։ Այս հաղորդաշարը հովանավորվում է Joyce Meyer-ի ծառայության ընկերների եւ գործընկերների կողմից։